Հաջորդը որ այսօրվա իշխանությունները անօրինական իշխանություն են։ Օղատու ազգադավ իշխանությունները։ Ղարաբաղը հանձնեցին այսօր էլ Հայաստանի Հանրապետության օղեն են ազում։ Ես էլ որպես զինվորական իմ արժանապատվությանը դեմ եմ ծառայել այս իշխանությանը։ Ենթակայության տակ։ Ապորինի հրամանորնա հողերը հասցեցին են ինչ ապորինի ես իմ տեղն եմ խոսում չգիտա սպաների ով կողնակիցա պետք է ժողովրդի կողք այն Այդ արդեն ուժայների խղճի վրա է։ Եթե իրանք գտնում են, որ այս իշխանություններին հողատու, ազգադավ իշխանություններին ծառայելը ճիշտ է, ո՞ւ մնա ծառը։ Բանակը բանակը մարդունակեր զինվորների իրանց խնդիրները լիարժեք կատարել են ուղղակի իշխանությունները հրաման են տվել զինվորներին հետ իջնել ու հողերը հասել են հենց ընենց մեջը բանակը մարդունակեր ու այսօր էլ մարդունակը ուղղակի ղեկավարությունն է հողերը տալիս չգիտեն քի Մոգնդապետ Գևորգյան Ռազմ։ Եթե դուք եկել համագարկից այսօր։ Ինչ դեր պատիվ ո՞ւմ։